Վարման կարգով արդյոք մենաս։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես տեղյակ եք, ԿՊԱ-ականները չեն միանում Լաչինի միջանցքում Ադրբեջանի գործողությունները դատապարտող ընդդիմության առաջարկած հայտարարության տեքստին։ Այսօրվա արտահերթին ներկայացել էին սեփական հայտարարությամբ։ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի հայության նկատմամբ որդեգրել է ցեղասպանության քաղաքականություն։ Իշխանականները ազատ խոսում են Ադրբեջանի ցեղասպան քաղաքականության մասին։ Ընդդիմության առաջարկած հայտարարության տեքստը չեն հավանում, որովհետև այնտեղ գրված է, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում եւ որ պետք է ինքնորոշվի։ Չի կարելի դնել տեքստերի մեջ այնպիսի ռումբեր։ Արցախի կարգավիճակի մասին ձևակերպումները փաստորեն դեմ են Հայաստանի ներկայիս կառավարության արտաքին քաղաքականությանը։ Սա են հասկանում ԿՊԱ-ականների ընդդիմներից ընդդիմադիր падգամավորները։ Նրանք վստահ են, որ քաղաքական մեծամասնության առաջարկած հայտարարության տեքստը անատամ է։ Այս հայտարարությունը ավելի լավ է չարվի, որովհետև սա ոչ միայն վնասում է Հայաստանին եւ Արցախին, այլ օգնելու է թուրք-ադրբեջանական տանդեմին։ Այն հայտարարությունը եւ այն մոտեցումը, որ դուք եք արտահայտում, որևէ ձևի ոչ միայն չի կանխում վերահաս վտանգը, այլ նույն կերպ կանաչ լույս է վառում Ադրբեջանի համար։ Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունները լքեցին նիստերի դահլիճը։ Իշխանականներն ուզում են, որ նրանք Հայաստանում Ռուսաստանի դեսպանին էլ վերցնեն ու միասին Լաչինի միջանցք գնան։ Ինձ հասկանալի չի Ռուսաստանի դեսպանության լռումը, լուրկ կեցվածքը Բաքվում եւ հասկանալի չի Ռուսաստանի դեսպանի պահվածքը Հայաստանում, թող վերկենա գնա Լաչի։ Ըստ ԿՊԱ-ականների Ռուսաստանից պետք է պահանջենք ապահովել արցախցիների անվտանգությունը, իսկ միջազգային գործընկերներին միայն խնդրել կարող ենք։ Ուղղակի Ռուսաստանի Դաշնությունից պահանջենք, որ կատարի իր պարտավորությունները, մարդիկ ստորագրել են, պարտավորություն ունեն։ Եվ միջազգային մեր գործընկերներին ոչ թե կոչ անենք, այլ խնդրենք, որ մասնակցեն։ Խնդրենք, որ հումանիզմի հայր ներկայացող Եվրոպան խոսի Արցախում խորացող հումանիտար աղետի մասին ապշած են ընդդիմադիրները։ Իրենց գտնվելու ժամանակ Ադրբեջանը անընդհատ կրակում էր, չէ՞, հայկական կողմ վրա անընդհատ զոհեր էինք մենք ունենում։ Հələ միա թող զեկույց հրապարակեն։ Բայց միևնույն է, ԿՊԱ-ականները պահանջատեր են միայն, երբ խոսքը ռուս խաղապահների մասին է։ Հարգելի գործընկերներ, հատկապես որ քաղաքական մեծամասնության որոշ ներկայացուցիչներ կարծում են, թե ռուսները ուզում են հայ-ադրբեջանական պատերազմ հրահրել։ Բոլորի աչքի առաջ ռուս խաղապահները միջև ատամները զինված նայում էին, ոնց են մի քանի բաշի բոզուկ վրաններ տեղադրում։ Դուք տեսաք, որևէ մի խաղապահ մոտեցավ, ասես ճանապարհը մի փակեք։ Այսինքն ես ավելի քան համոզված եմ, որ Ռուսաստանի Դաշնությունը մեզ ուզում է ներքաշի պատերազմի մեջ Ադրբեջանի հետ։ Տեսեք, ռուս խաղապաների վրա ամեն ինչ բարտելը ամենաստոր առարկա։ Հռոմի պապից ավելի կաթոլիկ լինել է պահանջում խաղապահներից պաշտոնական Երևանը։ Ընդդիմադիրները հարց ունեն. ինչու պետք է որևէ մեկը մեր ազգային շահերը առաջ տանելու հարցում ավելի հետաքրքրված լինի, քան մենք ինքներս։ Չէ՞ որ սահմանադրությամբ նախ եւ առաջ Հայաստանն է Արցախի անվտանգության երաշխավորը։ Պետությունը, Հայաստանի Հանրապետության իշխանությունը պարտավոր է իրականացնել գործողություններ, քայլեր, ընդհուպ ռազմական գործողություններ պաշտպանելու իր հայրենակիցներին։ Ծնկի իջած վիճակից, ավելի ծնկի իջնել այդ վիճակից է Ադրբեջանը օգտում եւ անդադ շարունակում ճնշումները։ Դրա համար մենք պետք է ասենք մեր տեսակետները։ Փրկությունը Եվրոպայում փնտրող Հայաստանի իշխանությունը հիմա էլ փաստահավաք խումբ է խնդրում միջազգային գործընկերներից։ ԿՊԱ-ականներն այսօր սեփական քվեներով ընդունեցին սեփական հայտարարության տեքստը։ Կոմ 57-0 ձեռնպազրով որոշում ընդունվել է։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Արփիս Քեսյան, Կարինե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։